эффект на F&B, она у нас связана, а как они интересны. Чем мы гнем, кроме Хаджа Тельков,
սերտեք ծողոցություն եմ, ձեզ համար մի կանաճը ողթական արդանարեցինք։ Ոնց գիտենք, մեր խումբը մի ժազգային տարբեր տրադիցիոնի գույն է լախաղում, բայց հայկական տեքստերով ես գրում եմ, նաև ուրիշ ռոլ է։ Հաջորդ հետ կոչումով գրասնամ։